Այն ինչ տեղի ունենում մեզանից դուրս ուղված են Հայաստանի դեմ, ես կարող եմ միանշանակ ասել, հետևելով գործընթացներին և զարմանալիորեն այն ինչ տեղի է ունենում Հայաստանի ներսում, նույնպես ուղված է Հայաստանի դեմ. Կամ սա չեն նկատում, կամ չնկատելու են տալիս, կամ չեն հասկանում. Մարդ, որը հրամանի տակ է, որը պարոն վարչապետի, պարոն Վանեցյանի և Գրիշա Հայրապետովի հրամանով պաշտպանում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, նրան ապտակում է. Ես սպասում էի, որ անմիջապես քրեական գործ է կառուցի, որտեղ դա երևում է բոլոր կայքերում նկարահանումների ժամանակ։ Ուրեմն այդ մարդը ոչ միայն մինչև այսօր քրեական գործ չի առուցվել, ես գոնե ով մտածում էի, որ Գրիշա Հայրապետովը մարդ, որի սկզբունքայնությանը ես չեմ կասկածում, չեր հանդուրժելու, որ իր աշխատակցին, որը իր հրամանով և օրենքով պաշտպանում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, հանցագործ է նա, մարդասպան է նա, լավն է, վատն է, բայց դա իր ծառայությունն է կատարում, այդ մարդուն ապտակողը մինչև այսօր կալանավորված չի, մարդ, որի մոտ զենք կար, որը օրենքով իրավունք ուներ ինքնապաշտպանության, հաջորդ օրը այդ նույն գոմիկները հարձակվել են ոստիկանության վրա և ըստ էության մարմնական վնասվածքներ են հասցրել նաև ոստիկանությանը, պարոն Օսիպյան, հավատացեք, ես չեմ հասկանա ձեզ, որտեվ գոմիկները մեկ օր առաջ ծեծում են ազգային անվտանգության ծառայության աշխատակցին, հաջորդ օրը ոստիկանության աշխատակցին, ովքեր են ղեկավարում Հայաստանը, ես ուզում եմ սա հարցադրումն անել և ակնկալում եմ, որ վաղը պարոն Փաշինյանից կստանան պատասխանը, Հայոց վեհարանը գրավել է, գրավողներից և ոչ մեկը չի պատժվել, իսկ երկուսը ստացել են բարձր պաշտոններ, սա մտահոգիչ է, եթե չկարողացան տրոհել կրոնական առումով, սկսեցին Հայաստանը բաժանել հեղափոխականների ու հակահեղափոխականների, մենք Հայաստանը տանում ենք քաղաքացական պատերազմի, ու պատկերացրեք, թե այդ քաղաքացական պատերազմի ժամանակ, երբ որ Ադրբեջանը հարձակում սկսի, ինչ է տեղի ունենալու, ուղղակի մենք հանձնելու ենք Արցախը, մեղքը գցելու են հակահեղափոխականների վրա ու փորձելու են պատժել, ում ծրագիրն է սա, առայության պետը այսօր վերակրկնեց իր ասածը, որ դատարանի որոշումը ապօրենի է, նա այդ իրավունքը չունի, հավատացեք, ես ունեմ այդպես իրավունք ասելու ինչ-որ բաներ, բայց ինքը չունի, այն որում ինքը դա առաջ անգամ հայտարարեց, երբ դատարանի որոշումը դեռ չուներ իր ձեռքերում, այսօր դա նշանակում է բացարձակ ճնշում դատարանի վրա, ճնշում, եթե պարոն Փաշինյանը նրան հենց առաջին իսկ օրը չազատեց աշխատանքից, ուրեմն վարչապետի կողմից, այլապես ես չեմ հասկանում, մարդ, որը իրավաբան է, որը տենց հայտարարություն անելու իրավունք չունի, պետական որևէ ինստիտուտ, մեկ այլ պետական ինստիտուտի նկատմամբ, որը խոսում է Հայաստանի Հանրապետության անուն, Հայաստանի Հանրապետության անունից, հայտարարում է, որ ուրեմն կալանավորեք պարոն Ազարյանին, կալանավորեք, չէ՞ որ նա ապօրենի որոշում է կայացրել, ասի չէր եք ասում դուք, ընկերներ, դուք հասկանում եք, վարչապետի պաշտոնը ինչի համար է պարոն Փաշինյանին պետք, հենրաթող քաղաքացական հասարակությունը որոշի ոնց ենք ապրելու, բայց մեկ արդեն քաղաքացական հասարակության վստահելի իշխանություն է Հայաստանում և այլևս ամեն ինչ, քանի որ վստահելի իշխանություն է, ոչ թե ճանապարհներ փակեք, դռներ փակեք, մարդկան ծեցեք, այն էլ ազգային անվտանգության ծառայության աշխատակցի ու ոստիկանի, այլ մենք, քանի որ ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն ենք, ամեն ինչ կանենք, որ ամեն ինչ օրինականության դաշտում լինի, բա ուր մնաց ձեր օրինականությունը, կամ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, ուրեմն բոլորի հեղափոխականների, հակահեղափոխականների, քրեական հանցագործների բոլորի վարչապետն է, որոնք բոլոր օրենքի առաջ հավասար են, կամ հայտարարում է, որ ինքը միայն հեղափոխականների վարչապետն է, իսկ դրանց մեջ իմիջալոցես հայտարարել են իրանց այդ հեղափոխականներ, նաև այդ գոմիկները, աղանդավորական շարժումների բոլոր համարյա ներկայացիչները, պարոն Փաշինյան, այսօր ձեր իրավասության ներքո է կանգնեցնել այս ամեն ինչը, հավատացեք, վաղը ձեզ դատելու են նույն հոդվածով, որ դուք այսօր ուրիշին եք վերագրում, և
փաստեր են բերելու։ Ընդ որում օրենքի տարին համապատասխան։ Մի արեք այդ բանը։ Ես չեմ ասում անմեղներին չդատեք։ Ես չեմ ասում մարտի 1-ի զոհերի մեղավորներին չպատժեք։ Մառազմը հասել է նրան, անունը չեմ տալի, նա ով փորձում էր մեր ներկայացնել, ասում է, ինչ է Իսագուլյան, դու չգիտեիր, Վիտալի, դու չգիտեիր, որ քո Չարյանը մի հատ քարտեզ էր դրել դեմը, խաչեր էր դրել, թե որտեղ որ ժամին ով է կանգնած, ով պիտի դրան գնդակարի։ Այսինքն մառազմը մարդկանց մեջ հասել է աշխանի, հասկանալով, որ ազգային անվտանգությունը գտնվում է անմխիթար վիճակում, այսօր պաշտոնապես հայտարարում եմ, ազգային անվտանգություն կուսակցությունը մասնակցելու է ազգային ժողովի ընտրություններին արտահերթ ամենանդիմադիր դիրքերից։ Եվ մենք կատաղի պայքար ենք մղել, որտեղ տեսնում եմ, որ ցավոք սրտի մարդկանց իշխանությունից բացի հայրենիքի, պետության ու ազգի ճակատագիր բացարձակ չի հետաքրքրում։ 120,000 Հայաստանում այդքան գոմիկ ու աղանդավոր կրկնակի կա։ Ես ինչ իմանամ, ովքեր են գալիս այդտեղ։ Իրենք Հայաստանի քաղաքացիներ չեն, ամենադրական իրավունքներ չունեն։ Ունեն, է պաշտպանեք իրանց իրավունքները, ես, բայց ոստիկանն ու ազգային անվտանգության ծառայության աշխատակիցը չունե։ Քոչարյան Ռոբերտը չուներ, լրատվամիջոցները չունեին, ագրողներից ստիպեցին, որ դուք իրավունք չունեք Մամլու ասուլիս վերցնելու։ Այսինքն իրանք համարում են, իրանք օրենքներից ու սահմանադրությունից վեր են։ Այն ժամանակ իրանք օրենքներից ու սահմանադրություններից իրանց վեր չէին դասում։